Կլիմայի փոփոխությունը մեր ժամանակների ամենաարդիական և ծավալուն մարտահրավերն է։ Այն փոխում է բնական միջավայրը, վտանգում է կենսական ռեսուրսները և սպառնում մարդկության ապագային։ Այս մարտահրավերների դեմ պայքարի հիմքը կերտում են իրազեկումն ու գիտելիքը։ Տեխնոլոգիական դարաշրջանում ապրել նշանակում է, որ մենք իրականում ունենք փոփոխություն մտցնելու ուժ, հատկապես եթե ստեղծագործ մոտեցում ցուցաբերենք։ Խնդիրն այն է, որ մարդկանց մեծ մասը նույնիսկ չգիտի ամենաիրատեսական լուծումների մասին։ Պիեզոէլեկտրականությունը այդ կարևոր տեխնոլոգիական լուծումներից մեկն է։ Ուրեմն ի՞նչ է պիեզոէլեկտրականությունը։ Սա մի զարմանալի երևույթ է, երբ որոշակի նյութեր, երբ դրանք սեղմում կամ ծռում ես, էլեկտրաէներգիա են արտադրում։ Այո, այսքան պարզ։ Այս պարզ, բայց հզոր երևույթը թույլ է տալիս վերածել մեր ամենօրյա շարժումները էլեկտրաէներգիայի։ Մտածեք դրա մասին։ Յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր ցատկ, յուրաքանչյուր շարժում, ամեն ինչ կարող է վերածվել մաքուր էներգիայի, առանց ծխի, առանց աղտոտվածության։ Պարզապես էներգիա շարժումից։ Պատկերացրեք ճանապարհները, դպրոցների ու տների հատակները, նույնիսկ ձեր սեփական հագուստը էներգիա են արտադրում, միայն այն պատճառով, որ դուք շարժվում եք։ Դա կարող է լրջորեն կրճատել ավանդական էլեկտրակայանների վնասակար արտանետումները։ Բացի տեխնիկական առավելություններից, պիեզոէլեկտրականությունը ծառայում է նաև իրազեկման նպատակի, ցույց տալով, որ նորագույն տեխնոլոգիաներով մենք կարող ենք նվազեցնել մեր ածխածնային հետքը և քայլել դեպի կայուն ապագա։ Կլիմայի փոփոխության դեմ համաշխարհային պայքարում առաջին և առանցքային քայլը իրազեկումն է։ Պիեզոէլեկտրականությունը նոր մոտեցում է, միավորում է գիտական նվաճումները և հասարակության ակտիվ մասնակցությունը։ Այս նախագիծը կոչ է անում յուրաքանչյուրից լինել մաքուր էներգիայի դարաշրջանի ակտիվ մասնակից, իրազեկ, նախաձեռնող ու պատասխանատու։ Միասին մենք կարող ենք կերտել այն ապագան, որտեղ տեխնոլոգիան ծառայում է մեր մոլորակին, հանուն կայուն, լուսավոր և առողջ կյանքի։